Բարևձեզ։ Այսօր մարտի 24-ին Գլերանա Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության Պաշտոնական Գայքի Գործունեության 3-րդ տարին։ Այսօրվան են մենք կանցնենք Որակական Նորմագարտակի, սկսելով Բարբերական Լրատվական Թողարկումներ։ Այսօրվա ձեռագիրը կընդգրկե հետևյալը։ Արմենակ Աբրահամյան, մենք պետք չէ թույլ տանք, որ մեր իրավունքները ուրիշներն օգտագործեն մեր թեմ։ Մագի մարդու իրավունքներու խորհուրդը ընդունած է Հայաստանի Հանրապետության ներկայացուցած ցեղասպանության կանխարգելման փանացևը։ Թուրքիան կդադարի իր երկիրը արդագաղթ թրությունը կնատադով Մագի զեկույցը։ Արեմեդյան Հայաստանի ստվերինդակ նախագահ Էրդողանը բաց չի ցկեր հնարավորությունը շահարգելու համար Ամերիկյան Միացյալ Նահանգների հետ արջագադումը։ Աֆրինի բնակչությունը մարդասիրական օգնության գարիքն ունի։ Դեր Սիմցիները կանգնած են ոտքի, մնցուրը ազատ պիտի հոսի։ Արեմեդյան Հայաստանի հերոստատեսությունը կդեղեկացնե, որ մարտի 19-23 Ժնևի մեջ տեղի ունեցած է Մագի մտավոր սեփականության, ձակումնապանական բահուսներու, ավանդական գիտելիքներու և բանահյուսության միջկառավարական հանձնաժողովի 35-րդ նիստը։ Նիստի աշխատանքներու աշխուժորեն կմասնակցի Միացյալ Ազգերու գազմագերբության մեջ գրանցված Արեմեդյան Հայաստանի հայերու համակումարի և ասկային խորուրդի պատվիրագությունը խորուրդի նախակահ Արմենակ Աբրահամյանի կրխավորությամբ։ Ասկային խորուրդի նախակահ Արմենակ Աբրահամյանը շարք մյելույթներ ունեցած է, որբես բնիկ ժողովուրդ ներկայացնելով Արեմեդյան Հայաստանի հայերու թիրքորոշումները։ Ներկայացված են առաջարկություններ, շարք մղոտվածներու առնչությամբ։ Հագատարծ ելույթով հանդես գալով Արմենակ Աբրահամյանը հայտարարած է. Արեմեդյան Հայաստանի հայերը, որոնք այդ տարածքներու բնիկ ժողովուրդն են, ունեցած են իրենց պետականությունը։ Արեմեդյան Հայաստանի հայերս, որպես բնիկ ժողովուրդ, գոյություն ունինք, հետևաբես միայն մենք ենք իրավասու օգտվելու բնիկ ժողովուրդներուն վերաբահված իրավունքներեն։ Մենք պետք չէ թույլ տանք, որ յուրացվին թարերով ստեղծած մեր մշակույթը, պատմությունը և մեր արժեքները։ Մարտի 23-ին Ժնևի մեջ Մագի մարդու իրավունքներու խորհրդի 37-րդ նստաշրջանին ցայներու մեծամասնության ընդունած է Հայաստանի Հանրապետության նախաձեռնած ցեղասպանության կանխարգելման փանացևը։ Փանացևը համահեղինակելու համար բաց կմնա ևս 2 շաբաթ։ Փանացևը կվերահաստատե, որ անպատժելիության թեմ պայքարը ցեղասպանության կանխարգելման կարևոր գործոն է։ Այն իր մտահոգությունը կհայտնի ցեղասպանության ժխտման կամ արդարացման փորձերու կապակցությամբ, ընդգծելով անոնց խոչընդոտելը անպատժելիության, ժողովուրդներու հաշտեցման և ոճերի կանխարգելման չանքերուն։ Փանացևը հատուկ ուշադրություն դարձրեց ցեղասպանության նախանշաններու և պատճառներու բացահայտման։ Փանացևը գնահատեցե նաև, որ Մագի գլխավոր քարտուղարը անդամ երկրներուն կողմէ ստացված դեղեկատվության հիման վրա գնախապատրաստէ զեկույց, նվիրված ցեղասպանության կրթության դասավանդման և հռչակագրի լուսաբանման հարցերուն։ Թուրքիան կմեղացրե Մագի մարդու իրավունքներու հարցերով քերակույն հանձնագադարի հրապարակած զեկույցը, ուր գսվի երկրի կառավարությունը կօգտագործէ արդագարգ թրության կարգավիճակը կանխելու համար որևէ տեսակ քննադատություն և այլագործություն։ Արդագարգ թրության շարունակական ցկցկումը սկսած հուլիսի 15-ին, երբ տեղի ունեցավ հեղաշրջման փորձը, հանգեցուց 100 հազարավոր մարդկանց իրավունքներու ոտնահարման, ըսված է Մագի մարդու իրավունքներու հարցերով քերակույն հանձնագադար Զեյդ Ռադլ Հուսեյնի զեկույցով։ Սույն զեկույցով գշեշտվի, որ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ամեն ինչ կնի ուժեղացնելու համար իր կորձաթիր իշխանությունը հաջորդ տարի սպասվող նախագահական ընտրություններեն առաջ, որով Թուրքիան խորհրդարանական կառավարման համագարկեն պիտի անցնի միանցիա կառավարման։ Արդագաղթ թրությունը գրնա ձանր հետևանքներ թողուլ Թուրքիո հիմնային և ընգերային դնդեսական կառույցներուն վրա, գսկուշացնե Մագը։ Թրքական կառավարությունը երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտեն հետո Ամերիկյան Միացյալ Նահանգների հետ սկսեցավ մտերմի հարաբերություններ։ Վերջին 5 տարիներու ընթացքին հարաբերությունները սկսեցան վատ դառնալ, իսկ Անկարայի և Ոշինգտոնի միջև լարվածությունը սկսավ մեծնալ։ Համաշխարհային առաջադար լրատվամիջոցները գխոսին այն մասին, որ Ամերիկյան Միացյալ Նահանգների փանագին հետ ընդհարվելու վտանգը կմեծնա։ Ավելի ևս, այդ վտանգին վրա ուշադրություն կդարձնեն ամերիկացի զինվորականներն ու բաստոնյաները։ Անկարան ուժեղացնել լարվածությունը երկու պատճառով։ Առաջին պատճառը Էրդողանի անձնական հաշիվներն են։ Պետք է հիշել քոյությունը Զարապի, ով կհամակորձակցի թադախազին հետ
ով շատ կուզեր գիսվիլ հայտնի տեղեկատվություններով։ Երկրորդ պատճառը՝ գհանդիսանա շատ կարևոր մանրամասնությունը, որոն մասին հայտնած էին քրդական աղբյուրները, հաջախ Սալի Մուսլիմի հայտարարություններով։ Բոլոր փաստերը, որոնք կրնան Էրդողանին առաջնորդել միջազգային դատարաններ, գտնվին Ռուսաստանի եւ Ամերիկյան Միացյալ Նահանգների ցերքին։ Սուրիական ազատ բանակի ցերպակալված անդամները կամ դարբեր խումբեր ու անվանդակ հավաքված այլ օդար երկրացի զինյալները գրնան գիսել որոշ տեղեկատվություններ, որոնք գրնան դժվար գացության մեջ տնել Անկարային։ Չկա երաշխիք, որ Սուրիո ազատ բանակի գործողություններուն մասին կամ Սուրիո հետ կապված այլ փաստաթուղթեր աբակային չհրապարակվին։ Այս պահին քաղաքական կառույցը գրնա Էրդողանի օգտին ըլլալ, բայց պետք չէ մոռնալ, որ թաշնագիցներն ու թշնամիները շատ արագ կփոփոխվին։ Մագի գլխավոր քարտուղարի խոսնակը Ստեփան Տուժարիչը դեղեկացուցած է, որ դեղահանվող աֆրինցիները ըստապ բուժօգնության կարիք ունեն եւ նույնիսկ վիրավորները բուժելու համար անմիջապես զանոնք հալեպ տեղափոխելու անհրաժեշտությունը ունին գսե։ Թուրքիո զինյալ ուժերը եւ Թուրքիո աջակցությունը վայելող ազատ Սուրիո բանակի խմբավորումները 20 հունվարին իրենց սկսած ռազմական գործողության, որբես արդյունք Աֆրինի գետրոն մտնելով, պատճառ դարձած են 100 հազարավոր աֆրինցիներու դեղահանության։ Մագի գլխավոր քարտուղարի խոսնակ Ստեփան Տուժարիչը երեկվա իր ելույթով քաղաքացիներու իրավիճակին անդրադարձավ։ Սպուտնիկի մեջ տեղակայված լուրերուն համաձայն, Տուժարիչը բազմաթիվ մարդկանց բուժօգնության գարիքի մասին իմացած է եւ այս իրողությունը մեծ անհանգստություն պատճառած է Մագի մեջ։ Հալեբի մեջ լուրջ հիվանդություններ բուժելու համար հադուկ հիվանդանոցներու քոյությունը հաստատող Թուրիչը գոչ արած է ասելով, որ հիվանդներն ու վիրավորները անհրաժեշտ է անմիջապես Հալեբ փոխադրել։ Դերսիմի միություներու Դաշնության եւ Մնցուրի պաշտպանության խորհրդի առաջնորդությամբ դերսիմի մեջ ճրամփարներ ստեղծելու միջոցով բնության ոչնչացումը փոխարգվեցավ զանգվածային երթերով։ Մնցուրը ազատ պիտի հոսի գարխախոսին դակ, դողանցող հարյուրավոր մարդիկ նախսկուշացումներ արին գարավարության, որ Մնցուրին չթպնա։ Դերսիմի միություներու Դաշնության եւ Մնցուրի պաշտպանության խորհուրդը 14 մարտին միջազգային քեդերու ճուրի եւ գյանքի համար ճրամփարներու թեմ գործողություններու օրվան եւ անդարներու պաշտպանության շաբթվան առիթով Բոլսո Կադքյուխ թաղամասին մեջ կազմակերպեց Մնցուրը ազատ պիտի հոսի երթը։ Երթին մասնակցեցան ժողովրդական դեմոկրատական գուսակցության ազգային ժողովի անդամ Էրդել Աթաշը, հանրային ժողովրդական գուսակցության ազգային ժողովի անդամ Գյուրսել Էրոլը, Ալևի գազմագերբություններեն ժողովրդավարական զանգվածային գազմագերբություններեն եւ քաղաքական գուսակցություններեն հարյուրավոր մարդիկ։ Երթին մասնակցողները միասնապար ցայնարգեցին. «Բարեկամն ու թշնամին, բոլորը թող իմանան, որ դերսիմը հաղթելու է»։ Մեկլեր, մեկ կետ եւ մեկ հովիտ դիմատրություն ցույց կտան։ Թողեք Մնցուրը ազատ հոսի։ Ժողովուրդներու ժողովրդավարական գուսակցության պատգամավոր Էրդալ Աթաշնալ իր խոսքով ասավ, որ ժողովրդավարության ամբողջ պայքարը իրենց ընդհանուր պայքարն է։ Զիրենք իր արմե առանցնացնելով իրենց պայքարը ցախողության գարաշնորթեն։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք խաղաղությամբ։